Հաղորդման հովանավոր, Կրթության միջազգային ակադեմիայի Հայբուսակ համալսարան։ Կրթության միջազգային ակադեմիայի Հայբուսակ համալսարանի հենակետային քոլեջը շարունակում է ընդունելությունը բուժքույրական, մանկաբարձական, ատամնատեխնիկական կուրս, ինչպես նաև կոսմետոլոգիա, դեղագործություն, մաքսային գործ և թարգմանություն, հաշվապահական հաշվառում մասնագիտությունների գծով։ Շրջանավարտները ստանում են պետական դիպլոմ։ Հայբուսակ համալսարանի հենակետային քոլեջի շրջանավարտները հաջողությամբ աշխատում են հանրապետության առաջատար կազմակերպություններում, ինչպես նաև կրթությունը շարունակում բուհերի երկրորդ կամ երրորդ կուրսերում։ Փայլուն գիտելիքներ, պայծառ ապագա։ Երևանի Հայբուսակ համալսարանի հենակետային քոլեջ։ Հաղորդման հովանավոր, հաշվապահության ուսուցման միջազգային կենտրոն կրթական հիմնադրամ։ Եվրոպական միության 10-ից ծրագրի շրջանակներում ստեղծված հաշվապահության ուսուցման միջազգային կենտրոնն առաջարկում է հետևյալ դասընթացները. Սկսնակ հաշվապահների պատրաստում, գործող հաշվապահների վերապատրաստում, մագիստրատուրա հաշվապահական հաշվառում և աուդիտ մասնագիտությամբ։ Մագիստրատուրա կարող են դիմել պետական և հավատարմագրված ոչ պետական բուհերի շրջանավարտները։ Ուսման տևողությունը 2 տարի է, գործում է ուսման ճկուն ժամանակացույց, ցերեկային և երեկոյան ժամերին։ Շրջանավարտները ստանում են պետական նմուշի դիպլոմ։ Մագիստրատուրայի շրջանավարտների ավելի քան 85% ապահոված են աշխատանքով։ Աշխատացրու ժամանակը քո օգտին։ Հաշվապահության ուսուցման միջազգային կենտրոն։ Սփյուռքի նախարարի պաշտոնակատար Հրանուշ Հակոբյանի հետ մեր հանդիպումն իստանը ուշանում էր։ Գործերը շատ էին աշխատավայրում։ Հրանուշ Հակոբյան քաղաքական գործչին բոլորը գիտեն։ Մեզ հաջողվեց բացահայտել Հրանուշ Հակոբյան կնոջը, Հրանուշ Հակոբյան մարդուն, ով է իրականում թաքնված խիստ ղեկավարի արտաքինի տակ։ Զրույցն ինչպես միշտ ընթրիքի սեղանի շուրջ պիտի ընթանար, բայց մինչ այդ Տիկին Հակոբյանի հետ միասին ընթրիք պատրաստեցինք։ Տիկին Հակոբյան չափազանց զբաղված կին է, անշուշտ ժամանակ հատկացնում է նաև խոհանոցում։ Ես գիտեմ, որ ձեր ամանորյա ավանդական ուտեստները, որոնք ձեր սեղանի զարդն են համարվում, դուք եք պատրաստում ամեն տարի։ Այո, որովհետև նոր տարվա շեմին ժամանակ կարծես թե գտնվում է, շատ քիչ, բայց գտնվում է, եւ ընդհանրապես ես խոհանոց սիրում եմ։ Միշտ կատակով ասում եմ, սիրում եմ, որովհետև քիչ եմ լինում, եթե շատ լինեմ, իհարկե սիրելու բան չի, ամենօրյա փելթափել, մտածել, ինչը ինչից հետո եւ այլն, իհարկե դժվար է, բայց բոլոր դեպքերում ես խոհանոցում դժվարություն չեմ ունենում, որովհետև շատ արագ եմ անում, ինչ որ անում եմ, եւ ասում են համով է լինում, չգիտեմ, ինձ համար հաճելի է պատրաստել, մաման որ պատրաստում եմ մայրիկիս համար, պատրաստում եմ ընտանիքի անդամների համար, պատրաստում եմ հյուրասիրելու համար, կարծես թե հոգի ջերմություն ես դնում, և դրա մեջ ճշմարտություն կա, որ ասում են, թե եթե սիրով ես անում, ուրեմն նա համեղ է լինում, դա այդպես։ Իսկ ամենօրյա ընթրիք ստացվում է պատրաստել տանը։ Չէ, չի ասի, որովհետև շատ հաճախ, շատ ուշ եմ վերադառնում, բոլոր դեպքերում նախաճաշի խնդիրները լուծում եմ, իսկ ընթրիքն էլ ավելի թեթև, որպեսզի կարողանամ հասցնել, որովհետև դժվար է։ Այսօր բանջարեղենային աղցան, դա ընդունված է ասել շերտավոր տորտ, սիրում եմ, որովհետև բազուկը, գազարը, կարտոֆիլը, թթուվարունգը եւ թթվասերը միասին շատ համեղ արդյունք են տալի։ Տիկին Հակոբյան, շնորհակալություն մեզ հյուրընկալելու և շատ գեղեցիկ ընթրիք մեզ համար պատրաստելու համար։ Խնդրեմ, ցավոք չկարողացա ձեր ասած քյավառի կարևոր ուտեստները պատրաստել, բայց ամենադեպս փախլավան կա։ Դուք եք պատրաստում։ Չէ, քույրս է պատրաստում միշտ մեզ համար։ Ես նորից շատ հազվադեպ դեպքերում, բայց պատրաստում եմ։ Կուզենայի նախ հյուրասիրեմ ամենադեպս ահագին դուք էլ տեսակ մեր պատրաստման ընթացքը, պես որ ես կուզենայի
Վերցնեք։ Ահա, ընտրեմ։ Անտիկ առանց փողկապի հաղորդաշարը նպատակ ունի Հրանուշ Հակոբյան մարդուն ներկայացնելու ոչ որպես նախարար, ոչ որպես քաղաքական գործիչ, այլ որպես տանկին, որպես ընկեր, որպես քույր, եւ պիտի խնդրեմ այդ հարցում փորձեք օգնել ինձ։ Սիրո, որովհետեւ ես կարծում եմ պաշտոնը դա ժամանակավոր բան է, աշխատանքը իհարկե շատ կարևոր բան է, մարդ պետք է բոլոր հարաբերություններում մարդ լինի։ Կարևոր չէ թե որտեղ ես, տանը, աշխատավայրում, շրջապատում, հասարակական վայրում, որտեղ իրականը քո մարդ լինելն է, մնացածը հետո։ Բանաստեղծներից մեկ շատ գեղեցիկ արտահայտություն, ասում է՝ «Եղիր մարդ, հետո ինչ ուզում ես»։ Ոնպես որ դուք ճիշտ եք, պետք է ներկայացնել, որ մարդկանց շատ հաճախ նաև հետաքրքրում է տնային կյանքը, քան թե պետական պաշտոնականը։ Շատ խիստ, շատ ըմբոստ արտաքինի, կնոջ արտաքինի տակ ես գիտեմ, որ շատ փխրուն սիրտ ունեցող մարդ է թաքնված։ Գիտեք, իրերի բերումով աշխատել եմ այնպիսի վայրերում, որ պետք էր արագ կողմնորոշվել, կազմակերպել, օգնել, հասնել, սոցիալական խնդիր լուծել, այդ բոլորը չի կարելի անընդհատ ժպտաս։ Պետք է ավելի այսպես պատասխանատվության վերաբերես այս կամ այն հարցին, ժպիտը իր տեղ ունի, աշխատանքը իր տեղ ունի, դրա համար հաճախ էկրանից ես էլ կհասկանում եմ, որ թվում է շատ եմ խստաբարով, իրականում դա այդպես չէ, աշխատանքի նկատմամբ իրոք խիստ եմ, ես չեմ ընդունում անպատասխանատվությունը, անազնվությունը, ոչ ճիշտ լինելը, ժամանակին հանձնարարությունը չկատարելը, անիմաստ է, մարդ ինչու է աշխատում, եթե ինքը իր աշխատանքային պատասխանատվությունները չի կատարում, կամ ես չեմ կարողանում ընկալել, թե ինչպես կարելի է ամեն օր աշխատակցիդ հիշեցնես իր ամենատարական պարտականությունների մասին։ Դա նույնն է, որ հիմա ձեզ ձեր ղեկավարը հիշեցնի, որ դուք ինձ հետ պետք է հարցազրույց վարեք, ձեր խնդիրը արդեն դա է։ Ոչ մեկ հետ չես կարող համեմատես իր այդ բնածին հատկությունները, եւ դրանով էլ նա անփոխարինելի մարդ է, այո։ Եթե գորգասյանը դեր մնացել է թափուր, հավատացնում եմ ձեզ, որ նման երկրորդը Հրանուշ Հակոբյանը չի ջարմի։ Նա բացառիկ անձնավորություն է նաեւ իր աշխատասիրությամբ, իր բարդաճանությամբ եւ իր բանաշխատությամբ։ Հատկապես պետական կառավարման համակարգում դեռևս պատասխանատվության այն որակն ու քանակը չկա, ինչ ես շատ կուզենայի։ Հուսով ենք, որ մի օր այդպես կլինի։ Մարդու կայացման դաստիարակության գործում մեծ դեր ունեն ծնողները։ Տարիներ առաջ, հիմա պիտի խնդրեմ տեղափոխվեք մանկություն, տարիներ առաջ, երբ ձեր կոշիկներն էիք չորացնում, հա, արևմտյան Հայաստանից բերված մի բուրհողը ձեր մոր կողմից, չգիտեմ, տան անկյունում սրբատեղի դարձան, մասունք դարձան ձեզ համար։ Հայրենասիրության մեծ դրսևորում դաստիարակություն, որով նաև հետագայում առաջնորդվեցիք։ Դուք շատ հետաքրքիր բան հիշեցիք իմ կյանքից, իհարկե դա մանկական տարիները չէին արդեն։ Ես պարլամենտի անդամ եմ, մենք գնացել ենք միջպարլամենտական նիստերի, որը Ստամբուլում էր, եւ առաջին անգամ թույլ տվեցին, որ Գյումրիից, այժմնակ Լեննականից բացվեց ճամփան, եւ մենք հասանք Անկարա, Անկարայից Ստամբուլ այդ ճամփով։ Վերադարձին, երբ եկանք, դա 96 թվականն էր, մեր պատվիրակությունը Կարսինահանգապետի մոտ ուղակի մտավ եւ պահանջեց, որ մինչեւ մենք անին չտեսնենք, չենք վերադառնա։ Մոտապես 3-4 ժամ տևած բանակցությունների արդյունքում Անկարան պետք է թույլ տար, թույլ տվեցին, որ մենք 4 պատգամավոր մտնենք Անի, եւ ինչպես մեր հոգին էր թաղծում, այնպես էլ երկինքը անձրևում էր, բարակ անձրև էր մաղում, եւ մենք այդ անձրևի տակ ոտենում ենք մեր սուրբ վայրերին, մեր եկեղեցներին, որոնք բոլորը խոնարված են, եւ սարսափելին նա է, որ այդ եկեղեցիների ոչ թե գմբետն է պոկվել, ոչ թե կողքից քար է պոկվել, այլ ներքին սյուների տակի քարերը հանված են, որ ամեն մի փոքրիկ ցնցումից իհարկե այդ մեր
սրբությունները ավելի հիմնահատակ լինեն։ Պարզ է իհարկե մի քանի երկրաշարժ է տեսելանին, բայց բոլոր դեպքերում նաև բիրտ մարդու ձեռագիր կա այնտեղ, եթե դուք մտնեք, եւ բնականաբար քարեր վերցրեցինք շատ տխուր, շատ բաժան տրամադրության վերադարձանք, եւ ես պատմեցի ծնողներիս, թե ես ինչ տեսա, ինչ ապրումներ ունեցանք մենք այդ Աննին, որի մասին այդքան լսել ենք, խոսել ենք, հանկարծ տեսնում ես, երբ հաջորդ օրը ես աշխատանքից վերադարձա, այդ քարերի կողքին մեր տան անկյունում դասավորեցինք այդ քարերը, ես հող տեսա, ես արմացա, սա ինչ բան է, եւ մայրս ասաց, որ ինքը իմ կոշիկները չորացրել է, եւ այդ անձրևից հողը, որ ցեղը կոշիկների հետ հասել էր մեր տուն, Արևմտյան Հայաստանի հողը այսօր մեր տանն է, սա ամենամեծ դասն էր, ամենամեծ հայրենասիրական ազգային դասն էր, որ ես ստացա այդ օրը իմ մորից։ Եվ կարող ենք ասել, որ նաև դա էր պատճառը 88-ի երկրաշարժին, որ յուրաքանչյուր հայաց իր պարտքն էր կատարում, բայց մի յուրահատուկ վերաբերմունք նաև դուք ունեցաք։ Իհարկե ամենա ծանր ողբերգական իմ կյանքի պահերից մեկը եղել է երկրաշարժը, որովհետև եթե դու ղեկավարում էիր 700 հազարանոց կոմերիտական կազմակերպությունը, երիտասարդական կազմակերպությունը, ակնհայտ էր, որ այդ ծանր պահին պետք է զորաշարժի ենթարկվեր երիտասարդությունը։ Սպիտակի երկրաշարժից անմիջապես հետո կոմերտնության կենտրոնական կոմիտեի շենքը վերածվեց շտաբի և ստեղծվեց որոնում ծառայություն, որ նախաձեռնեց Հրանուշը։ Ու գիշերվա կեսին Լենինականից բերում են նորածին երեխային մոր հետ։ Մի կին ներս մտավ ու պես աղեկտուր վրա սկուռալ, ասեց՝ «Կաց դուր»։ Էսպես առած, սպասեցի, հանգստացավ, նստացրեցինք, ժամը գիշերը 12-ն էր, և ես անմիջապես վարորդիս, հիմա այդպես չէր, որ խանութները բաց էր, ուղարկեցի տուն։ Կես գիշերին վարորդը եկավ, պատմեց իրավիճակը, և տատիկս տաքացրեց, ուղարկեց այնտեղ, երեխային կերակրում են, հետո Հրանուշի վերարկուով փաթաթում ու հանգիստ արդեն այդ օրը գիշեր անցկացնում է աշխատասենյակում։ Մենք այդ փոքրիկին այդ գիշեր կարողացանք այդ կաթով պահել։ Անցնում են տարիներ ու նամակ է ստանում Մոսկվայից Հայկ անունով, արդեն երիտասարդից, ով ուսանում է միջազգային հարաբերություններ Մոսկվայի արտաքին հարաբերությունների պետական համալսարանում, և Հայկը գրում է, որ իմ այրը պատմել է, թե ինչպես կես գիշերին ես մի քանի ամսական երեխա հասան Երևան, բերեցին ինձ շտաբ, որ ձեր աշխատասենյակն է, ինչպես կաթ բերեցիք, ինձ կերակրեցիք, ձեր կապույտ վերարկուով ինձ փաթաթեցին, և ես քնեցի, հիմա ես որոշել եմ դառնալ ձեր պես քաղաքական գործիչ։ Ես կարծում եմ այդ օրերին մենք գոնե առաջիկա մեկ ամիսը դարձանք շտապուկնություն մեր հայրենակիցների համար, մեր աղետյալների համար, և արեցինք այն ամենը, ինչ հնարավոր էր։ Ինչ հնարավոր էր, այո, այդ տարիները մեզ համար առանձնացան նաև Արցախի ազատագրական շարժումով, և դուք այդ ժամանակ Կենտկոմի առաջին քարտուղար էիք, օգտագործեցիք այդ պաշտոնը երեխաների խաղալիքների անվան տակ զենք գնելու համար։ Գիտեք, հիմա տարիների հեռվից շատերը կարող են, մարդ կա, որ նույնիսկ ձեռքը հրացան չի վերցրել, իրեն ազատամարտիկ է համարում, կարծում եմ հատկապես պետական քաղաքական պաշտոնյաները բոլորն էլ հոգով սրտով ուզում էին ինչ-որ մի բան անել, և անելիս էլ չէին քարոզում դրա մասին, ավելի շուտ լռելային արվում էր։ Ղարաբաղյան պայքարի սկիզբն էր, ու որպես Կենտկոմի առաջին քարտուղար, օգտագործելով նաև այն փաստը, որ համամիութենական համնակեմ Կենտկոմի բյուրոյի անդամ եմ, բեր պայքարելու բերել էր Հայաստանի լրացուցիչ ֆոնդեր նրա համար, որ մանկական պիտույք, պարագա, խաղալիքներ մանուկների համար պետք է կատարվեր այդ ծախսը, սակայն այդ ամբողջ ֆոնդը օգտագործում է ու Ղարաբաղի համար զենք է ձեռք բերում, ապա զենքը տեղավորում են մեծ-մեծ արկղերի մեջ, վրան դնում մանկական փափուկ խաղալիքներ, մանկական պիտույք պարագաներ, և իր գործընկեր ներկայում ազգային ժողովի պատգամավոր Աշոտ Աղաբաբյանը դա հասցնում է Արցախ, հասցնում Ղարաբաղի մեր ազատամարտիկների։ Դա եւս ինչ ասեմ, չլսված եւ չտեսնված քայլ էր, որ արվեց, որովհետեւ այդ պահին բոլորիս մեջ
հայրենասիրություն, ազգասիրություն, մեր հայրենակիցներին օգնություններ խոսում։